Թույլ տվեք ընթերցել երկրորդ մնացորդած գրքի առաջին գլխի 31-33 խոսքերը. Անապատի մեջ տեսար, որ ինչպես մի մարդ, որ տանում է իր զավակին, քո Տեր Աստված քեզ տարավ այն բոլոր ճանապարհներում, որ գնացիր, մինչ այստեղ հասնելդ. Նա քո առաջից գնում է քո ճանապարհներում, որ քեզ համար իջևանելու տեղ որոնի, գիշերը կրակի միջոցով, ցույց տալով քո գնալու ճանապարհը, ցերեկն էլ ամպի միջոցով. Ալելույա, մեր առջևից գնացողը, մեր իջևանելու տեղը որոշողը Տերն է, ինքն է անձամբ մեր առաջնորդը, մեր օրինակը, նա մեզ լավագույնս հասկացող մարդու որդին է, որովհետև ինքն էլ ցավի ու տառապանքի տեղյակ եղավ, ինքն է մեզ իր հետևից քաշող տանողը և զուր չէ, որ երկերքոցը վկայում է, քաշիր ինձ ու ետևիցդ պիտի վազենք, անգամ եթե տեղ տալով մեր անսանց կրքերին, մեր ցանկություններին, փորձենք շեղվել ընթացքից և գնալ օտար շավիղներով, նա մի հատուկ կերպով, ինչպես իր խոսքն է նշում, փշալարերով կցանկապատի մեր իրականությունը, մեր շուրջ բոլորը, որպեսզի մեր ինքնագլխությունը, մեր կամայականությունը չհաջողվի, որպեսզի ոչ թե մեր կամքը լինի, այլ կամքը մեր հոր, որ երկնքում է, փառք նրան։ Անանիա, հնչեց երկնքի ձայնը, այո Տեր, տեսնում ես, ում, դարսունացի սավուղին, մահ և սպառնալիք շնչող մեր Ախոյանին, նա մեր թշնամին է, Անանիա, նա իմ ընտիր անոթն է, բայց ինքը դեռ չգիտե այդ մասին, նա դեռ չգիտե, թե իմ անվան համար որքան պիտի գործի և չարչարվի, Անանիա, նա քեզ հայտնի է միայն իր անցյալով, բայց ես գիտեմ նրա ապագան, վերջը բարի է, վերջը նա մեզ բարի կկանի և հավատացողը կասի, ամեն, զուր չի ասել, քեզ քո անունով կանչել եմ, որ դու իմն ես, դու իմն ես ու ես քեզ հետ եմ, ես քեզ չեմ թողնի, ես քեզ բաց չեմ թողնի, մինչև չիրականացնեմ այն ամենը, ինչ խոստացել եմ քո առումով, և սա ոչ թե մեր գործերից է, այլ նրա կանչելուց, նրա նախասահմանելուց, նրա կամենալուց, ալելույա, փառք Աստծուն, սա մեզ վստահությամբ է ներշնչում, ճիշտ ինչպես այս հայտարարությունը, Հակոբին սիրեցի, հազարավոր նետեր կարելի է ուղել դեպի Հակոբը, մեղադրանքներ ու քննադատություններ ուղել դեպի այս մարդու բնավորության խառնվածքի գործերի առումով, բայց միևնույնն է, վկայողը հաստատ է մնում իր որոշման, իր պնդման մեջ, Հակոբին սիրեցի, որովհետև ընտրել եմ, որովհետև հաստատել եմ, և ոչնչի պես են լինելու քեզ դեմ դուրս եկողները, իսկ քեզ պիտի ասեմ, իմ հավանածը, ես քեզ համար ասպար և վահան եմ, ալելույա, մեծ և զարմանալի են նրա գործերը, և Եսայի մարգարեության 48-րդ գլխի 17-րդ համարը վկայում է, նա մեզ սովորեցնում է մեզ օգտակար եղողը, սովորեցնում է այն ամեն ինչ օգտակար է մեզ, ոչ այն ինչ մենք ենք ցանկանում, այլ այն ինչ օգտակար է մեզ, սովորեցնում է ամենատարբեր կերպերով, Եբրայացների թղթի առաջին հենց խոսքերը վկայում են, որ շատ մասերով, շատ կերպերով Աստված խոսեց մեր հայրերի հետ, ամենատարբեր մեթոդներով, իր ժողովրդին նախանձի գրգռելով, հանդիմանելով, ծեծելով, քաջալերելով, բարձրացնելով, խրատելով, զգուշացնելով, վախով ապրեցնելով, միայնակ թողնելով, բարձունքների տանելով, առավելություն ունենալով և պակասություն քաշելու համտեսում ունենալով, ճանաչեցնելով, նեղության մատնելով, բայց երբեք իր սուրբին ապականություն տեսնել չտալով, ոտքը գերեզմանում չթողնելով, ալելույա,
նա մեզ սովորեցնում է ասելով ամեն բան ձերն է նա մեզ սովորեցնում է մեզ օգտակար եղողը մինչ երեխա էինք նա մանկացավ մեզ հետ եւ սովորեցրեց մեզ մանկական դասեր տվեց ու սովորեցրեց ճիշտ ինչպես երեխային որ մատը չի կարելի տանել ուրիշի աչքը սովորեցրեց ոտքերի վրա ուղիղ կանգնել սովորեցրեց առաջին քայլեր անել սովորեցրեց օրհնել երգել աղոթել երկրպագել մեծարել ալելույա սովորեցրեց վարվել ինչպես տան այնպես էլ դրսում սովորեցրեց իր կամքը սովորեցրեց ինչպես վարվել ցուրտ կամ տաք ժամանակներում սովորեցրեց ցերեկը թե գիշերը մեր վարվելակերպը սովորեցրեց շատ մտածել բայց քիչ խոսել նա մեզ կրթեց առաջին գիտելիքներից առաջին սովորելիքներից ուղղելով դեպի հասցնելով մինչև ինքնաարտահայտման անցնում են ժամանակները որ հայրը դրել է իր իշխանության մեջ անցնում են նաև մեր մանկությունը եւ նա երկրորդ անգամ վկայում է եւ ես երկրորդ անգամ անցա քո մոտով արդեն երեխա չէիր մեծացել էիր գեղեցկացել համարյա ինձ էիր հասել ես էլ երիտասարդացա քեզ հետ եւ հոգիս քեզ հավանեց դու բարեկազմ էիր ու զմայլելի զգացի որ սերս մի այլ կերպ է ուղղվում դեպի քեզ ներսս ձգվում էր դեպի քեզ քեզ էր փափագում քեզ էր ուզում ու հարցրեց կգաս ինձ հետ մինչ այժմ եղած իմ նվերներից պարգևներից հոգատարությունից քնքշանքից ավելին է քեզ սպասվում եթե դու հոժարես իմը լինել ես ուզում եմ իսկ դու դու դեռ չգիտես թե իրականում ինչ է սերը եթե գաս ես ինձ կհայտնեմ քեզ իմ խորհուրդները կվստահեմ քեզ քեզ կբացահայտեմ կճանաչեցնեմ իմ ընթացքը դրա համար քեզ առաջարկում եմ իմ լուծը ինչու որպեսզի ուր ես եմ այնտեղ էլ իմ պաշտոնյան լինի Իմ լուծը կգաս ինձ հետ մարդու որդին չեկավ որ իրեն ծառայեն այլ որ ինքը ծառայի եւ իր անձը դնի շատերի փրկության համար կգաս ինձ հետ ծառայելը իմ տարերքն է ծառայելը պետք որ ճանաչես աշխատությանդ պտուղը ու կշտանաս իմ լուծը պետք է որ սովորես ինձ սովորես քայլել ինձ հետ սովորես իմ ճամփաները, իմ սկզբունքները։ Հետևես իմ ջանքին, վարմունքին, վարդապետությանը, չարչարանքին, ինձ հետ լինելով է միայն հնարավոր սովորել ու փորձն առնել, համտեսել ու համոզվել, ընտելանալ ինձ, երբ միասին ենք, միայն ես եւ դու։ Այստեղ օգտագործված քիչ առաջ երբ այդ համարը հիշեցի Հիսուսի երբ ասում էր ձեր վրա առեք իմ լուծը ես գյուղատնտեսությունից որոշակի հեռու անձ եմ եղել բայց շնորհակալություն Տիրոջը բոլոր այն միջոցների սուրբգրային մեկնաբանությունների համար որոնք մեզ ավելի բացահայտում են նրա խոսքի իմաստը բազմայն ժամանակ երբ Հիսուսը այդ խոսքերը ասում էր Այն լուծ կոչվածը մեկի համար չէր նախատեսված, այլ երկուսի համար էր։ Եվ երբ մեկին, որ դեռ փորձառու չէր, ուզում էին սովորեցնել լուծ կրելը, փորձառու մեկին դրված էր լուծը նրա վրա, և նրա հետ դնում էին այսպես կոչված երիտասարդ խամ մեկին, գլխավորը լուծը քաշում էր, իսկ սա նրա հետ քայլելուց ընդամենը սովորում էր։ Եվ այդ է ասում Հիսուսը, իմ լուծը ձեր վրա առեք։ Դա չի նշանակում, որ ինքը իր գործը մեզ է վստահում, ինքն անում է և մեզ կոչում իրեն գործակից։ Ալելույա։
Որքան որ Աստծուն հանդիպենք, Աստծուն հանդիպում, Աստծո հանդիպումները նպատակ ունեն, ինչպես նաև թողած հետագից։ Երբ Աստված որոշեց իր ժողովրդին առաջին անգամ այցելել Եգիպտոսում, իր այցելությունն այսպես է բնորոշում. Իչա նրանց տեսնելու, իչա նրանց աղոթքը, աղաչանքը պատասխանելու, իչա նրանց իրենց հարստահարողների ձեռքից ազատելու։ Եվ միջոցը Մովսես, գնա եւ խոսիր, որ ով որ Տիրոջ անունը կանչի։ Երկրորդ այցելությունը իր ժողովրդին նա ասավ. Ես անձամբ կանցնեմ ձեր մոտով։ Կգամ, կանցնեմ, կայցելեմ, կանցնեմ ձեր տան մոտով։ Կգամ ձեզ փրկելու գառնուկի արյունով։ Միջոցը ով որ հավատա։ Եվ երրորդ անգամ նրա այցելությունը բոլորովին այլ էր։ Նա շատ յուրահատուկ կերպով էր իջել իր ժողովրդին այցելելու Սինայի վրա։ Եկել էր իր իսկ մատով, իր իսկ ձեռքով գրելու այն հավիտենական օրենքները, այն կանոնները, թե ինչպես մարդ պետք է ապրի և իր Աստծո հետ վերաբերվի, ինչպես պետք է ճանապարհներով գնա։ Եվ միջոցը սա էր, ով որ հաղթի։ Եվ այստեղ հաղթելը ամեն ոգի իրեն, ով որ ինքն իրեն հաղթի։ Ջան քարեք, շատ բաներին մեզ նպաստեցին սովորել տառապանքն ու նեղությունը, դրանք Աստծո ժողովրդին աղոթել տվեցին, փարավոնի խստությունը և ազատության տենչը հավատալու հնազանդվելու մղեց, բայց Սինայի մոտ շատերը հաղթանակ չտարան իրենց վրա, որի առումով Տերը ասեց. Սա մի խստապարանոց ժողովուրդ է, կգաս ինձ հետ, կլինես ինձ լծակից, իմ լուսը քեզ վրա առնելով, ի տարբերություն մինչ այժմ անհոգաբար վայելողների, ուսդ դեմ տուր։ Հայ դասականներին միանալով միգուցե ասել, քաշի ուսիդ մատաղ։ Ինչով ենք զբաղված, որտեղից, կուզես իմանալ, որտեղից է այս ամենը, օրհնությունը, սկիզբը, գիտես, երբ նրանք քնած էին գիշերը, ես նրանց համար հաց էի պատրաստում, որ առավոտյան արթնանան և մանանան գտնեն իրենց։ Նրանց վայելքից առաջ իմ ջանքն էր գիշերվա։ Գիտես, որ անապատը ծաղկեցնող, ծովի ջրերը բժշկող հորդառատ գետի ակունքը զոհասեղանի տախկից բխող փոքրիկ ու բարակ առվակն է։ Գիտես, ինչ է ճակատի քրտինքը։ Մեծանալ է պետք։ Գիտես, ինչ է սերմը չուտելը և արդյունքով ցանել։ Եկ, որ սովորես սերմի սկզբունքը, տարվա եղանակները, հողի բնույթը, անձրևի շունչը։ Գիտես, որ ձեռքի ափի չափ ամպը դեպի վեր բարձրացած սուրբ ձեռքերի աղոտքի ու մաքարումի ծնունդն է։ Ինչ գիտես, որտեղից։ Երեխան գիտի ուզել, ուրախանալ, պարծենալ, օգտագործել, տնորինել, մեծը գիտե վաստակել, գիտե իր իսկ ձեռքերով արարել, խնդրողին էլ տալ։ Ով որտեղ։ Զուր չէ Եբրայեսների թղթի 6-րդ գլխում նշված արդ Քրիստոսի մասին սկզբնական գիտելիքները, նախագիտելիքները թողնելով շտապենք հասունության, գանք դեպի կատարելություն։ Զուր չէր, որ Եհովան փոթորկի միջից խոսելով հոբին հարցնում էր, որ խոսում ես, գիտես, իսկ ինչ գիտես, հատկապես ինչը գիտես, մի քանի երևույթ գիտես, բայց դրանց խորքերը գիտես, արմատները գիտես, սկիզբը գիտես, ակունքները գիտես, գիտես որտեղից են դրանք ձևավորվում, գիտես շտեմարանները, գիտես ճանապարը, գիտես, եթե գիտես ասա, գիտենալը պետք, իսկ իմանալը միայն Տիրոջ հետ լինելով է
հնարավոր, երբ մենք եւ Տերը իրար հետ ենք մեկտեղ գործակից։ Ինչ սովորեցրեց Աստված իր ժողովրդին անապատում, չգիտեմ դա որ տարիքն է, մանկություն, մանկությունից դեպի պատանեկություն, պատանեկությունից դեպի երիտասարդություն, որ տարիքն է, բայց մի տարիք է, որով յուրաքանչյուրս անցնում ենք, եւ շնորհակալություն Տիրոջը, որ հայրը ժամանակները դրել է իր իշխանության մեջ, եւ ժամանակները ինքը տանում է առաջ, անկախ այն բանից մենք դրան հավատում ենք թե ոչ։ Մենք հասակ ենք առնում, երանի մեր ժամանակից հետ չմնանք, ամեն։ Ինչ դասեր սովորեցրեց 40 տարի շարունակ Աստված իր ժողովրդին Եգիպտոսում։ Առաջի դասը նա սովորեցրեց, Աստծո ժողովուրդը Աստծո բանակն է։ Կրկնեմ մեկ անգամ եւս, Աստծո ժողովուրդը Աստծո բանակն է։ Ով ինչպես կվկայի իր մասին, նա կգա այս համոզման, Աստծո ժողովուրդը Աստծո բանակն է։ Եվ Աստծո ժողովրդի շարժվելը եւ կանգ առնելը պայմանավորված է գրակի ամպիսյան շարժերով, ուր որ հոգին գնում էր, նրանք գնում էին, վկայում է Եզեկիելի մարգարեությունը, այն Աստծո կառքի մասին։ Նա սովորեցրեց, որ Աստծո ժողովրդին որպես մեկ ընտանիք պետք է իրար հետ լինել, պետք է միասին լինել, պետք է նույն հացն ուտնել, նույն ջուրը խմել, նույն օդը շնչել, նույն ժամը ապրել, նույն ճանապարհով գնալ, նույն խնդիրները հաղթահարել։ Նա սովորեցրեց, որ օրվան բավական է իր հոգսը, որ Աստծուն հետևողի տեսքը չի հնանում, որ ուտելիք ու հանդերձ ունենալով բավականանանք, որ Աստծուն հետևողի հացը ամեն օր տրվում է ի վերուստ, դրա համար միայն կանուխ արթնանալ եւ վերցնել է պետք։ Նա սովորեցրեց, որ համընդհանուր մաքրության եւ հիգենայի համար պատասխանատու է յուրաքանչյուր ոք Աստծո բանակում։ Մեկ բահն անգամ բավական է սեփական ապականությունից հեռու պահելու ուրիշներին։ Եվ դա դժվար չէ, որ չլինի թե քեզ ասեն և մի տանիր մեզ ի փորձություն։ Աստված անապատում իր ժողովրդին սովորեցրեց մեկտեղ լինել, մեկտեղ, մի տեղ կա, որ Աստված ուզում է մեզ այնտեղ տեսնել, այդ մի տեղը հենց մեր տեղն է։ Եզեկիել 37-րդ գլուխը վկայում է, երբ որ Աստծո շունչը, Աստծո քամին, Աստծո խոսքը, մարգարեությունը չորացած ոսկորների վրա տարածվեց, առաջին գործողությունը սա եղավ, երբ մարգարեացա 7-րդ համարը, մի ձայն եղավ հենց որ մարգարեացա, ահա մի շարժում, ոսկորները մոտեցան, ոսկորը ոսկորին, իր տեղը։ Դրանից հետո միայն ջիղեր եկան, ուժ եկավ, զորություն եկավ, բայց առաջի քայլը, նրանք մեկտեղ եկան, ոսկորը ոսկորին։ Եվ շնորհակալություն Տիրոջը, որ ամեն ոսկոր իր տեղն ունի, որ որը ոսկոր մյուսով փոխարինվող չէ, ամեն մեկը իր տեղն ունի, և գաղտնիք սկսում է այստեղից, մեկտեղ եկան, իրար մոտեցան։ Շնորհակալություն Տիրոջը այդ շարժման համար։ Գործկառակելոս 14-րդ գլուխը վկայում է այս երևույթի ավելի ակնառու տեսակը։ Պողոսին քարկոծեցին, այնքան քարկոծեցին, մինչև կարծեցին, որ նա մեռած է, բայց երբ եղբայրները նրան շրջապատեցին, Պողոսը ոտքի կանգնեց, երբ նրան մոտեցան, երբ նրան շրջապատեցին, Պողոսը ոտքի կանգնեց, հասկացել էր դա, հասկացել էր, որ ասում էր, երբ որ ես գազանների առաջ է, երբ որ ես դժվարության առաջ է, երբ որ առյուծի բերանից պիտի ազատվեի, մարդ էի ուզում, որ իմ կողքը կանգնած լիներ, ցավոք սրտի չկանգնեցին, Աստված նրանց մեղք չհամարի, բայց միանալով Ռուբիկ եղբորը, ասեմ, որ շարունակում էր ասել, մեկտեղ հավաքվելը չթողեք, մեկտեղ հավաքվելը չթողեք,
Հավատամ մեկտեղ հավաքվելը չթողեք, որքան այն օրվան մոտենալը կտեսնեք։ Ովքեր կարող են իմանալ մեկտեղի արժեքը, ովքեր իհարկե ապրել են մենություն։ Պողոսը գիտեր, Հակոբն էլ գիտեր, նա մենակ էր մնացել։ Հղևտասների գիրքն էլ ասում է, որ բորոտնել է մենակ մնում, բայց մենակ մնալով նա գտնում է, հասկանում է բանակի արժեքը։ Որոշ հասկացողության կարելի է գալ, երբ մենակ ես մնացել, դուրդ փակել ու ծածուկում կանչել քո տիրոջը, բայց երբ սիրտդ արդեն ուղիղ է, թագավորած գիրքը վկայում է, ինչպես իմ սիրտը քո սրտի հետ ուղիղ է, քոնն էլ ուղիղ է, եթե այո ուրեմն ձեռքդ տուր, ուրեմն ձեռքդ տուր և կառքը նստիր, Հեուն Հովնադաբին է առաջարկում, և եկ ինձ հետ ու իմ նախանձավորությունը տես տիրոջ համար։ Այո, կարելի է մենակ մնալ, որ սիրտը ուղղվի, բայց երբ ուղիղ է, արի ինձ հետ, արի կառքը։ Եղբայրներ, քույրեր, մենակ մի գույնն էլ գեղեցիկ է, բայց հիասքանչու գերող է գույների ներդաշնակությունը։ Մի ձայնն էլ սքանչելի է, բայց բազմաձայնության ներդաշնակությունն է ազդեցիկ։ Մենակ էլ կարելի է ուրախանալ, բայց տոնախմբող բազմության ձայնն ուրիշ է, ալելույա։ Եղբորդ հետ երբ մենակ ես, կարելի է խոսել, խրատել, հանդիմանել, որ շահես, բայց որքան բարի, որքան հաճելի է, որ եղբայրներն իրար հետ միաբանությամբ են բնակվում։ Այն յուղի պես է, որ իջնում է գլխից մինչև անդերձի ծայրը, այն, ուր Աստված հաստատեց կյանքը և օրհնությունը հավիտյան։ Եթե այս անապատում սովորեցրեց Աստված իր ժողովրդին, հիմա երկրորդ դասը կա սովորեցնելու մեկտեղից դեպի միաբան։ Գուցե հնարավոր է մենակ տանել ցավը, կրել պատիժը, գուցե կարելի է մենակ սկալ կորուստը, համբերել նախատինքին, մոր մոգել վիշտը, լսել հանդիմանություն, սակայն անհնար է առանց մեկտեղ և միաբանի բարձրացնել ուխտի տապանակը։ Շատ խնդրում եմ տիրոջ հոգին, որ գործի այս պահին, շատ խնդրում եմ տիրոջը և աղաչում, որ այն ինչ որ նրա նպատակն է, այն ինչ որ ինքը դրել է իմ սրտում, այն ինչ որ կա ասելու, խնդրելու, աղաչելու, պաղատելու յուրաքանչյուրիս հասնի տեղ։ Ինչ որ մինչև հիմա պատմեցի, մտածում եմ, որ գրեթե ներկաների գերակշիռ մեծամասնությունը անցել են դրանով և գիտեն խոսքի ինչի մասին էր։ Այն ինչ որ Աստված պատրաստվում է անել, ես ուշադրի լսում էի, և Արթուրին, և Ռուբիկ եղբորը լսում էի, և հասկանում էի, որ տիրոջ հոգին է ինչ որ է, ալելույա։ Ուզում եմ խնդրել հետևյալը։ Շատ բաներ կարելի է ապրել, հասկանալ, լինել, մենակ ճանապարհներում գնալով, մինչև Աստված կբերի ինչ-որ վիճակի կհասցնի, բայց այն դեպի ուր Աստված փորձում է հասցնել, դա մենակի գործ չի, դա հնարավոր չի, դա իրական չի, նա դրա համար դա չի նախատեսել, նա սահմանել է ուրիշ բան։ Չգիտեմ մեզնից յուրաքանչյուր աստվածաբանորեն ինչպես կվերլուծեն, ինչպես կնկարագրեն, ինչպես կմեկնաբանեն ուխտի տապանակ հասկացությունը։ Ոմանք կասեն դա տիրոջ ներկայությունն է, օրհնյալ լինեն այդպես ասողները, մյուսները կասեն տիրոջ զորությունն է, տիրոջ փառքն է, տիրոջ օրհնությունն է, ինչպես ուզում եք նշեք, բայց ուզում եմ հետևյալը մեկնաբանել։ Նա սահմանել է մի իրականություն, մինչ խոստումների երկիրը սահմանը, և մի իրականություն խոստումների երկրի սահմանից այն կողմ, դեպի ներս։ Եվ որպեսզի իր ժողովրդին նա առաջնորդ էր այն ամենին, ինչ որ Աստված խոստացել էր նրանց տեսանելի հասցնելու նպատակով, նա հետևյալը ասաց, ձեր առջևից տապանակը պետք է գնա։ Մինչ այժմ նրանց առաջնորդում էր ամպի և կրակի սյունը, բայց հիմա նրանց վկայում է ձեր առջևից տապանակը պետք է գնա։
Եվ որպեսզի տապանակը գնա, ես սահմանել եմ կերպը։ Ես համոզված եմ, այստեղ շատ տապանակը կրողներ կան։ Լսեք, խնդրում եմ։ Տապանակը իհարկե ինչ որ մի փայտից պատրաստված, մի գուցե մետր կես երկարությամբ, 70-70 չափերով, բարձրություն, լայնություն, այսպիսի չափերի մի փայտաշեն արկղեր, որը պատված էր ոսկով, ոսկու շերտով, եւ այդ արկղի վրա երկու մեծ փայտեր էին կպցրած, օղակների մեջ անցկացրած, որպեսի գոնե 4 քահանաներ յուրաքանչյուրը իր ուսին կրելով տաներ տապանակը։ Կարելի է երևակայել, կարելի է պատկերացնել, որ ոչինչ, ինչ կլնի որ, տապանակ է դնում են, բայց եթե մենք հասկանանք, որ այն իրենից ներկայացնում էր ծանրություն, որ այդ տապանակի մեջ առնվազն 2 քարի սալիկներ կային, որ այդ տապանակի մեջ գավազան կար, որ այդ տապանակի վրա 2 ձուլացող քերովբեներ հրեշտակներ կային, կարելի է հասկանալ, որ տապանակը թեթև չէր։ Եվ եթե առաջին փորձը անելուց 4 հոգի կբարձրացնեն ու կդնեն իրենց ուսին ու ձեռքերը վեր պահած կպահեն, սա դեռ սկիզբն է, որ կարելի է հեշտ կոչել։ Բայց երբ ճանապարհ ես անցնում, եւ ուրիշները ընդամենը կարող են նայել քո քայլին, սակայն չհասկանալ այն ծանրությունը, որ դու կրում ես, դա նորմալ է, որովհետև միայն մեկը կա, որ քեզ կարող է ինչպես հարկն է հասկանալ, նա ով ինքը կրեց ծանրությունը։ Եվ ահա, հաստատում է նոր կարգ։ Վերցնեն քահանաները, վերցնեն իմ ընտրյալները, եւ ովքեր են այդ քահանաները, զարմանալի էր։ Բայց այդ քահանաներին ինքը ընտրել էր, եւ ինքը քեզ էլ է ընտրել, ինձ էլ է ընտրել, բոլորիս ընտրել է։ Եվ այդ քահանաները վերցնողներից յուրաքանչյուրը նույն հասակի մարդիկ էին, որովհետև մեկը չէր կարող լինել երկայնահասակ եւ մյուսը կարճահասակ։ Տապանակի համար դա հնարավոր չէ։ Տապանակը վերցնելուց բոլորն էլ նույնն էին։ Բոլորն էլ նույն ծանրությունն էին կրում, բայց բոլորը մի բան պիտի սովորեին, իրար սովորել, համաչափ քայլել, իրար հետ քայլել, առաջ ու հետ ընկնել չկա։ Այն տապանակը իրենց պարտավորեցնում էր, հիմա տապանակը տանել պարտավոր են իրենք, բայց իրար քայլ պիտի հասկանան։ Ալելույա։ Եվ ինչ էր ասում Աստված։ Չասած, երբ տապանակը կպնի ջրերին, ջրերը հետ կգնան, ոչ, չասած այդպես, բայց մենք կցանկանայինք, որ այդպես ասեր։ Նա միայն ասաց, երբ դուք, որ ձեր ուսերին կրում եք տապանակը, երբ ձեր ոտքերը հպվեն ջրերին, ջրերը հետ կնահանջեն, ձեր ոտքերը։ Բայց դուք պիտի հասնեք այնտեղ, ում ուսերին դրված է տապանակը։ Եղբայրներ, քույրեր, այս նույն քահանան, ինքը մենակ շատ բան էր արել, ինքը տարիներ շարունակ բաներ էր արել, զոհասեղան էր մենակ բարձրացրել, զոհ էր մատուցել, լվացումներ էր արել, խնկարկել էր, պատարակ էր մատուցել մենակ, բայց հիմա մենակ չէր կարող գնալ, չէր կարող ասել, ես առաջնորդվում եմ այս արագությամբ գնալ, ես հիմա առաջնորդվում եմ կանգ առել, ես հիմա որոշել եմ հոգնել եմ, նստել, ոչ, այդպիսի բան չկա։ Նրանք իրար հետ, իրար հետ, իրար հետ, ալելույա, իրար հետ տապանակը տանելու, տապանակը ոչ մեկի սեփականությունը չէր, տապանակը դրված էր յուրաքանչյուրի ուսին, եւ յուրաքանչյուրը ինքը կրում էր տիրոջ փառքի ծանրությունը։ Այո, մի մեղքի ծանրություն կար, որ նրան շուտ շրջապատում էր եւ դեն էին նետել, բայց մի ուրիշ ծանրություն կար, որ դրվում էր այդ ուսերին, եւ դա տիրոջ փառքի ծանրությունն էր։ Լսեք, միևնույն ուղղությամբ, առանց օրորվելու, իրենց ուսերին կրելով նույն ծանրությունը, ձեռքերը վեր, ուսը ծանրության տակ, նրանք քայլում են ժողովրդի առաջից, եւ ժողովուրդը մոտ 1000 մետրից, այնը 2000 կանգունից հետևում է նրանց։ Եվ ինչ է ասում ժողովրդին, խնդրում եմ լսի, ինչ է ասում ժողովրդին, 2000 կանգունից կնայես նրանց ընթացքին, որ իմանաս քո ճանապարհը։
բազմահազար աչքեր նայում են տապանակը կրողներին, բազմահազար աչքեր նայում են, որ հասկանան իրենց գնալու ճանապարհը, և դու տապանակ այլ կերպ տանելու իրավունք չունես։ Երբ ոտքերը կպան, ով ջրերը նահանջեցին, ահա երկնքի անհասկանալի հրամանը, կանգնեք, կանգ առեք, կանգ առեք այդեղ, կանգնեք, ով հոգնած չէ, կանգնեք, չի կարելի, որ մեզ փոխեն, կանգնեք, չի կարելի, որ նստենք, կանգնեք, ինչու, կանգնեք, որովհետև հիմա ժողովուրդը պիտի անցնի այդտեղով, չգիտեմ, կարող եք միայն պատկերացնել, որքան մարդ կարող էր լինել Իսրայելի ժողովուրդը, 10 հոգի չէին, 10 հազար էլ չէին, չգիտեմ, բայց թերևս մի քանի միլիոն լինեին, որտեղ գոնե Եգիպտոսից դուրս եկողները հաշվում են, որ 2 միլիոն էին, կանգնեք տապանակը ձեր ուսերին, ով կասի, որ սա տարերք է, սա երջանկություն է, սա հրաշք է, ոչ, սա ծառայություն է, կանգնեք տապանակը ձեր ուսերին, ինչպես են անցնում, մի բարկացիր, մի եժանացիր, մի խեղճացիր, մարդիկ, որոնք 2000 մետրի, 1000 մետրից, 2000 կանգունից հեռվից գալիս էին դեպի քեզ, կամաց մոտենալու են քեզ, նրանք, ովքեր հեռվից նայում էին քեզ, կյանքում իրենց մեկ անգամ հնարավորություն են ձեռվելու մոտենալ քեզ, տեսնել և քո մոտով անցնել, միայն այնպես արա, որ քեզ մոտենալիս դեմքիդ կնճիռները չտեսնեն, զայրույթը չտեսնեն, հոգնածությունը չտեսնեն, այլ տիրոջը ծառայողին տեսնեն, հալելույա։ Տերը քեզ վստահել է, մարդիկ գուցե չհասկանան, բայց եթե բարկություն էլ վերկենա քո դեմ վկայում էր ժողովողը, քո տեղը չձգես, քո տեղը չթողնես, եթե բարկություն էլ գա քեզ վրա, քո տեղը չթողնես, լսի սիրելիս, զարմանալի հայտարարություն, այն տեղը, որտեղ դու կանգնած ես, դա չմոռացվող տեղ է, Հեսուն պատվիրեց ասաց, գնացեք, որտեղ քահանաները կանգնել են, որտեղ տապանակ իրենց ուսերին պահել են այսքան ժամանակ, մինչև դուք անցնեք, գնացեք նրանց ոտքերի մոտ, քարեր են լինելու, այդ քարերը բերեք, կտանեք ձեր բնակարանը, կտանեք ձեր իջևանատունը, որ հիշեք, հիշատակեք, այդ տեղը, որ դու կանգնել ես, մոռացվող տեղ չի, դա իսկապես հուշահամալիր է, դա հասկանալու են, ոչինչ, եթե հիմա ոմանք չեն հասկանում, բայց իջևանատանը հասկանալու են, ոչինչ, որ խեղտվողը, որին մեկը նետվել է ջրերից, նրան փրկելու, խեղտվելուց ազատելու, ոչինչ, որ չի հասկանում իր ընթացքը, բայց իջևանատանը ինքը կհասկանա, ով իրեն ինչ արեց, օրհնյա լինի տիրոջ անունը, ոչինչ, որ դու կանգնած ես և ուրիշները շարժվում են, բայց իմացիր, որ երբ դու կանգնած ես, դա ուրիշների փրկության համար է, որ դու կանգնած ես ու չես շարժվում, պատճառը այն է, որ առաջինը և վերջինը Տերը որոշել է քեզ դնել, որովհետև եթե դու գնաս, ջրերը կմիանան իրար և կորուստը մեծ կլինի, բայց նա երկայնամիտ է, որ բոլորը փրկվեն, ալելույա, ալելույա, թույլ տվեք յուրաքանչյուրիդ վերջերս իմ աչքին զարնող զարմանալի մի համար ընթերցել, հայտնության գիրք 3-րդ գլուխ 12-րդ խոսք, ես գրքումս ընդգծելու սովորույթ չունեմ, բայց եթե ունենայի շատ կընդգծեի այստեղը, հայտնություն 3:12, ով որ հաղթում է, կրկնում եմ, ով որ հաղթում է, և վստահ եղեք այստեղ հաղթելը Սատանայի առումով չէ, երանի նրանց, որ թշնամուն հաղթել են, երանի նրանց, որ գայթակղությանը հաղթել են, երանի նրանց, որ մեղքը հաղթել են, երանի նրանց, որ աշխարհին հաղթել են, ալելույա, փառք Տիրոջը,
բայց առավել երանի նրանց, ովքեր հաղթանակ են տարել անձամբ իրենց վրա, ով որ հաղթում է, սյուն կանեմ նրան իմ Աստծո տաճարում, սյուն, սյունը այն է, որ իր վրա կրում է, շենքի ծանրությունը կրում է իր վրա, ուրիշները այնտեղ կարող են վայելել, մտնել, դուրս գալ, բայց սյունը իր վրա կրում է ծանրությունը, ով որ հաղթում է նրան իմ Աստծո տաճարում սյուն կդարձնեմ, եւ նա այլևս դուրս չի գնա, հալելույա, եկեղեցին երբեմն նման է հյուրանոցի, գալիս ու գնում են, ոման գալիս են, որովհետև չմեկնաբանեմ, որտեվ այնուհետև գտնում են, որ այլևս իրենք այդտեղ անելիք չունեն եւ պետք է գնան, ով որ հաղթի նրան սյուն կդարձնեմ, եւ նա կրում է, ես վերջերս զարմանալիորեն նկատեցի հարաբերություն բառի ռուսերեն տարբերակը, մեկս մյուսի հետ հարաբերություն ունենք, հարաբերություն, մենք իրար հետ կապ ունենք, հարաբերություն, ռուսերենում այն կոչում են ատնաշենիե, հանկարծ զարմանքով նկատեցի, որ այդ բառը ատնաշենիա, կրելու հետ կապ ունի, ինչի մեկի հետ կապ ունես, որովհետև նրան կրում ես, նրան իմ Աստծո տաճարում սյուն կշինեմ, նա այլևս դուրս չի գնա, նրա վրա կգրեմ Աստծո անունը, Աստծո քաղաքի անունը, իմ նոր անունը, էլ պետք չի այդտեղից ջնջել, էլ պետք չի դրա համար մտահոգվել, էլ պետք չի կասկածել, հա, ժամանակից շուտ է թե ոչ, որովհետև սյունը մնում է անշարժ, ալելույա, երբ մեկտեղ և միաբան էին, խնդրեմ ոտքի կանգնել,